Ձեր կողմից, խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն։ Ուրեմն այսօրվա դրությամբ, ընկերներ ջան, Հայաստանի Հանրապետությունում, ուզում եմ այդ թիվը ասել, որովհետև կարևոր է, նվազագույն սոցիալական զամբյուղը կազմում է 77,000 դրամ։ Ինչպես նշեց իմ գործընկերը, նվազագույն կենսաթոշակը կազմում է 36,000 դրամ։ Դա պարզ երևում է, որ այդ նվազագույն կենսաթոշակով քաղաքացին, մեր կենսաթոշակառուն չի կարող հասանելիություն ունենալ նվազագույն սպառողական զամբյուղին։ Առավել ևս նաև չի կարող հասանելիություն ունենալ պարենային զամբյուղին, որը սահմանված է 41,000 դրամ։ Այսինքն, այսօրվա վիճակով մեր կենսաթոշակառուները համարվում են հասարակության ամենախոցելի և ամենաաղքատ խավերից մեկը, որոնք իշխանությունների կողմից մատնվել են անուշադրության, աղքատության և գտնվում են նման վիճակում։ Այն դեպքում, երբ ժամանակին նրանք իրենց աշխատանքով, մեր տատիկ-պապիկները, իրենց գործունեությամբ անձնվիրաբար ծառայել են հայրենիքին։ Դա մեր կառավարության, մեր իշխանությունների ամոթն է, այդ պարզ կարող եմ ասել։ Նույնիսկ 90-ական թվականների սկզբներին յուրաքանչյուր տարի ինդեքսավորվում էր կենսաթոշակի մակարդակը և տարեցտարի այն ավելանում էր։ Եթե վերցնենք գնողունակության մակարդակը, գնողունակությունը հաշվի առնենք, ապա այսօրվա կենսաթոշակառուն իր 36,000 դրամով չի կարող ձեռք բերել այնքան ապրանք և այնքան ծառայություն, որքան կարող էր ձեռք բերել 2017-18 թվականին։ Այսինքն, 7 տարվա մեջ կենսաթոշակառուի ֆինանսական հարցերում ոչ մի փոփոխություն չի եղել, իսկ եթե եղել է, դա եղել է բացասական ուղղությամբ։ Եթե մենք նկատի ունենանք կոմունալ կենցաղային ծախսերի վճարները, օրեցօր, օրեցօր կարող եմ ասել, հիմա կմեկնաբանեմ դա, օրեցօր աճող գները ապրանքների, ապա մնում է միայն մեզ զարմանալ, թե ինչպես է այս կենսաթոշակառուն իր գոյությունը ապահովում։ Օրինակ, վերցնեմ միայն դեղորայքը, որը պարզ է բոլորիդ համար, որ բոլոր, գրեթե բոլոր կենսաթոշակառուները օգտագործում են։ Երկու շաբաթը մեկ գները բարձրանում են։ Ես երկու շաբաթ առաջ, երբ որ մի դեղամիջոց եմ գնում, ինքս իմ մաշկի վրա զգում եմ, լինելով, ասենք, ճնշման կամ շաքարի դեղ եմ գնում, անպայման անհնար է, որ գները աճած չլինի։ Լավ, մենք տնտեսական մրցակցության հանձնաժողով չունենք, այդ մասին ինչու չեն մտածում։ Ինչու Ռուսաստանում և Վրաստանում նույն այդ դեղորայքի գները երկուսից երեք անգամ ցածր են։ Ինքս եղել եմ և նույնիսկ ձեռք եմ բերել։ Կամ մեր այսօրվա վարչապետը ընդդիմադիր եղած ժամանակ ասում էր, բացականչում էր ամենուրեք, հայտարարում էր, որ Հայաստանի քաղաքացին տուգանքի մատերիալ չէ։ Բայց իր կառավարման տարիներին, արդեն այս 7 տարիներին, յուրաքանչյուր տարի այս իշխանությունների կողմից հնարած անհարկի տուրքերով, հարկերով, հարկերի բեռի տակ են մնում մեր քաղաքացիները, նույն այդ հպարտ քաղաքացիները, ընդ որում ավելի շատ այդ բեռի տակ, այդ բեռը ազդում է կենսաթոշակառուների վրա։ Էլ չեմ խոսում տրանսպորտի գների աճի մասին, աղբահանության վճարների մասին, գույքահարկի մասին, 10 անգամ բարձրացել է։ Բոլոր այս ծանրությունը իր մաշկի վրա կրում է մեր թոշակառուն։ Մի բան էլ ուզում եմ անպայման ասեմ, որ մեր իշխանությունները ծրագրել են, որ 2026 թվականին այս մեր նշածս 500,000 թոշակառուները պետք է հայտարարագիր ներկայացնեն։ Այսինքն 36,000 դրամ ստացող կենսաթոշակառուն պետք է 36 դուռ դիմի, խփի, էն էլ չգիտեմ կստացվի թե չէ, որ այդ հայտարարագիրը ներկայացնի։ Նա պիտի մի քիչ տնտեսագետ լինի, մի քիչ պետք է հաշվապահ լինի, մի քիչ պիտի բանկային գործից հասկանա, հեռախոս ունենա կատարելագործված, համակարգչին տիրապետի։ Լավ, այս ամեն ինչը ինչի համար է։ Նորից այս կենսաթոշակառուի կյանքը ինչու է բարդացվում, անհասկանալի է։ Ընդ որում, թոշակառուների վերաբերյալ բոլոր տեղեկությունները պետական մարմիններում կան։ Ինչու է այս բանը չեմ հասկանում, այս քաղաքականությունը, գործակերպը որդեգրել իշխանությունը չեմ հասկանում։ Այսինքն փաստորեն ստացվում է, որ աղքատներից հեշտ է գումար վերցնելը, ուղղակի քանակը քիչ է, բայց քանի որ աղքատների թվաքանակը մեծ է, բավականին մեծ գումար էլ պետությունը հաջողությամբ կարող է պոկել աղքատներից։ Ասելիքս ավարտեմ և ասեմ, որ Այս բոլորը ցույց են տալիս, որ մեր հայաքվեի նախաձեռնությունը կենսաթոշակները 50%-ով բարձրացնելու վերաբերյալ արդարացված են եւ մեր ծրագրային կետերից մեկը դա է, որ ամբողջությամբ պետք է պայքարենք այդ իրականություն դարձնելու համար։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։ Ես շարունակեմ այս կետից։ Տեսեք, գործընկերներս ներկայացրեցին, որ իրականում մեր 500,000 համաքաղաքացիներ հայտնվել են ծայրահեղ խոցելի սոցիալական իրավիճակում, ըստ էության պետությունը իրանց սոցիալական ապահովությունը իրականացնում է մնացորդային սկզբունքով, եւ կենսաթոշակների աճը էապես